Ես ուզում եմ արձանագրել, որ Հայաստան խմբակցությունը նաև կողմ չքվեարկեց, ձեռնպահ քվեարկեց Հայաստանի Հանրապետությունում Եվրոպական Միության դիտորդական առաքելության կարգավիճակին, երբ որ մենք ամիսներ առաջ քննարկում էինք եւ քվեարկում էինք, եւ համարյա նույն անհոդաբաշխ տեքստերով եւ այսօր եւս նույն տրամաբանությամբ Հայաստան խմբակցությունը կողմ չի քվեարկում եւ առնվազն անտրամաբանական եւ անարդար է, երբ որ հարցը գալիս է, հասնում է օրինակ ձեր իրավունքների պաշտպանությանը, դուք հիշում եք եվրոպական կառույցներին, հիշում եք եվրոպական ժողովրդավարության եւ եվրոպական արժեքների մասին, բայց երբ որ հարցնում ես նման դեպքերի, դուք մոռանում եք եվրոպական ինստիտուտների մասին, հարգելի գործընկերներ, եւ մի բան էլ ուղղակի չէի կարող չնկատեի, պարոն Մինասյան, եւ մի բան էլ, պարոն Մինասյան, եւ մի բան էլ, պարոն Մինասյան, Ես պարոն Մինասյանի հորդորով զգուշացնում եմ ձեզ, անհոդաբաշխ չի իրանց խոսքը։ Շատ լավ։ Ես եւ մի բան էլ, պարոն Մինասյան, այսօր քվորում ապահովելուց խե եք ոտներդ կախկցել, դահլիճ չէիք մտնում, մտածում եք քվորում չենք ապահովելու, չէիք գալիս, որ բան չլինի։ Հուշկու հակահարված են հասցնում։ Որ գործի չգա, բայց ռոճիկ ստանաք։